մետի կենտրոնը շարունակում է աշխատանքը և պապերի կավետիսյանն են բարդիս։ Տիահակը Մինսկի խմբի համանախագահները տարածաշրջան այցելությունից հետո հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Հայտարարության մեջ նշվում է, որ բացի Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հետ հանդիպումներից, մայիսի 28-ին համանախագահները հանդիպել են Լեռնային Ղարաբաղի փաստացի իշխանությունների հետ, այնուհետև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավարի հետ։ Լեռնային Ղարաբաղում համանախագահներին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչի կողմից ներկայացվել է հումանիտար հարցերի շուրջ զեկույց։ Այս հիմնական նպատակն էր գնահատել իրավիճակի զարգացումը շփման գծում և միջազգային սահմանին, ինչպես նաև հետևել մարտի 29-ին Վիեննայում Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի, ինչպես նաև ապրիլի 15-ին Մոսկվայում նրանց արտգործնախարարների միջև տեղի ունեցած քննարկումներին։ Ինչպես և պահանջվել էր, համանախագահները կարգավորման գործընթացի համար հետագա հստակ քայլերի առաջարկներ են ներկայացրել, այդ թվում հումանիտար և անվտանգության միջոցների վերաբերյալ։ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներն ընդունել են համանախագահների առաջարկը առաջիկայում հանդիպել նրանց հովանու ներքո, ինչի մասին մանրամասները կհայտարարեն համապատասխան ժամկետում։ Համանախագահները խորը մտահոգություն են հայտնել վերջին կորուստների առնչությամբ և կոչ են արել կողմերին ցուցաբերել առավելագույն զսպվածություն խուսափելու էսկալացիայից, ասկում է համանախագահների հայտարարության մեջ։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը էպիկենտրոնի հետ զրույցում անդրադարձել է համանախագահների հայտարարությանը։ Ադրբեջանի առանց ԵԱՀԿ-ին ծանոթելու անցկացրած վերջին զորավարժությանը խոսել նաև այս պահին սահմանին տիրող իրավիճակից և զինծառայողների աշխատավարձի բարձրացումից։ Մինսկի խմբի երեկվա հայտարարությունը, որ հանդիպել են Բաքվում Ղարաբաղի ադրբեջանական համայնքի հետ, շատ ակտիվ հանրապետական և ընդդիմադիր թևում քննարկումը։ Նորմալ է, փորձում են վստահության միջավայրը մտնոլորտ ստեղծել, մենք խնդիր չունենք, զինված ուժերը ապահովում են այդ վստահությունը, որ Հայաստանի ժողովուրդը վստահ լինի ապագայի նկատմամբ։ Ադրբեջանը վերջին զորավարժությունները երկկողմի ոչ միայն մեր կողմին, ընդհանրապես միջազգային հանրությանը պետք է տեղյակ պահի, որը որ չի կատարում, դա պարտավորություն է, պետք է կատարվի համապատասխան կարգով, իհարկե տեղեկացված են ԵԱՀԿ-ի համապատասխան, նաև կա արձագանք այդ ամենի։ Համեմատաբար հանգիստ է, անդոր է։ Բանախարար միջոցով հարցեր սահմանում այս պահին կանգնած պայմանագրային զինծառայողներից խնդրեցին վստահեցնել։ Հունիսի 1-ից բարձրացող աշխատավարձերը հունիսի 20-ին։ Հա, առաջնային զորամասերի վրա քանի տոկոս ա դեռ ճշգրտում ապել աշխատավարձի բավարարումը։ Ավելավճարներ են լինում եւ առանձնատուկ պայմաններն են հաշվարկելու, որոնք որ միևնույն ժամանակ բարձրանում են, միևնույն ժամանակ նաև բարձրանում է հավելավճարը ծառայության հետ կապված։ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը մեկնաբանություն է տվել Ադրբեջանի արտգործնախարարության հրադադարի խախտման մեղադրանքների վերաբերյալ։ Բանակցությունների համար համապատասխան մտնոլորտ ձևավորելու առաջարկը պատկանում է Հայաստանին։ Հայկական կողմը չի կարող մերժել այն, ինչ հենց ինքն է առաջարկել, ասել է Նաղդալյանը, ավելացնելով, որ այդ մտնոլորտի ստեղծմանն են միտված եղել Դուշանբեում ձեռք բերված պայմանավորվածությունները, որոնք հիմնականում պահպանվում են և որ Հայաստանն ու Արցախը հավատարիմ են իրենց հանձնառություններին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը նաև ուշագրավ համարել այն, որ զինծառայողի սպանության մեջ հայկական կողմին մեղադրող լուրերը Բաքուն տարածում է համանախագահների տարածաշրջանում գտնվելու օրերին։ Սա բանակցային գործընթացը խաթարելու և համանախագահների կողմից նախանշված առաջիկա հանդիպումը ձախողելու փորձ է, ասել է Աննա Նաղդալյանը։ Հատկանշական է, որ երկրում բնակվող հայերի մասին նշում է մի երկրի ներկայացուցիչ, որտեղ արգելված է ոչ միայն հայերի, այլև նույնիսկ նրանց ազգանունների գույությունը տարբեր ազգերի ֆուտբոլասերների շապիկների վրա։ Ադրբեջանում առ այսօր առկա անհանդուրժ ուղղականությունը, հետևանք է Սումգայիթի, Բաքվի և այլ բնակավայրում իրականացված հակահայկական ջարդերի հայատյացյան քաղաքականության անբաժելիության, որի գագաթնակետը եղավ Սաֆարովի հերոսացումը և 2016 թվականին Արցախի դեմ Ադրբեջանի ապրիլյան ագրեսիան, որը ուղեկցվեց զազրելի վայրագություններով։ Ինչ վերաբերում է Հայաստանի ներքին քաղաքական խնդիրներին, մենք ժամանակ չենք վատնում բացատրելու ժողովրդավարական հասարակության գործունեության տարրական կանոնները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային նախաճաշ է ունեցել Եվրոպայի խորհրդի քարտուղարության մարդու իրավունքների հարցերով գլխավոր տնօրեն Քրիստոս Ջակումոպուլոսի գլխավորությամբ Հայաստան ժամանած բարձրաստիճան առաքելության անդամների հետ։ Վարչապետն ընդգծել է, որ դատաիրավական ոլորտում արմատական փոփոխությունները առաջնահերթ գործընթաց են կառավարության համար։ Վերջին 1 տարվա քաղաքական գործողությունների բերումով ի տարբերություն կառավարության և խորհրդարանի դատարանները չեն վայելում ժողովրդի վստահությունը։ Այստեղից է, որ դատական որոշումները անընդհատ հանրության շրջանում հուզումներ են առաջացնում։ Հանրությունը
պարզապես չի վստահում մեր դատական համակարգին, և սա ճգնաժամի շարունակական աղբյուր կարող է դառնալ, ասել է Փաշինյանը։ Քրիստոս Ջակումոպուլոսը վերահաստատել է Եվրոպայի խորհրդի լիակատար աջակցությունը Հայաստանի դատաիրավական համակարգի բարեփոխումների օրակարգին։ Նա ընդգծել է, որ Եվրոպայի խորհուրդը ողջունում է դատաիրավական ոլորտում արմատական բարեփոխումներ իրականացնելու Հայաստանի կառավարության քայլերը և նշել, որ Հայաստան են ժամանել քննարկելու դրանց իրականացման գործում երկկողմ գործակցության հետագա քայլերը։ Ընդգծելով Հայաստանի Եվրոպայի խորհրդի անդամ լինելու փաստը, վարչապետը Եվրոպայի խորհրդին առաջարկել է ոչ թե օգնել, այլ ներգրավել դատաիրավական համակարգի բարեփոխումների գործընթացում։ Այս հանդիպումից հետո վարչապետ Փաշինյանը մեկնել է Կարճատև արձակուրդ, որը կանցկացնի Հայաստանում։ Նախագահ Արմեն Սարգսյանը արդեն երկրորդ անգամ սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու է առաջադրել փաստաբան Վահե Գրիգորյանին։ Նախագահի աշխատակազմի տարածած հաղորդագրության մեջ ասվում է. Կարևորելով իրավական համակարգի, այդ թվում սահմանադրական դատարանի գործունեության արդյունավետությունը, նկատի ունենալով, որ սահմանադրական դատարանի անդամի թեկնածու ընտրության հարցը չի կարող անվերջանալի գործընթացի վերածվել, դառնալ քաղաքական սակարկությունների կամ շահարկումների առարկա, հենվելով իր և իրավական հանրույթի ներկայացուցիչների, ինչպես նաև սահմանադրական դատարանի դատավորի հավանական թեկնածուների հետ վերջին երկու օրերի ընթացքում ունեցած քննարկումների արդյունքների վրա Հանրապետության նախագահը առաջարկում է Վահե Գրիգորյանի թեկնածությունը։ Հաշվի առնելով անցած մեկ տարվա փորձը, Հանրապետության նախագահը անհրաժեշտ է համարում, որ ապագայում քննարկվի իր իսկ կողմից սահմանադրական դատարանի դատավորի նշանակման հնարավորությունը, փոփոխելով գործող ընթացակարգերը։ Վահե Գրիգորյանի թեկնածության առաջադրմանը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է ազգային ժողովի նախագահը։ Վահե Գրիգորյանի թեկնածության առաջադրումը և գուցե հավանական հետագա ընտրությունը բոլորովին չի նշանակում գործող իշխանությունների կողմից, այսպես ասած, յուրայինի թիմակցի գործուղում սահմանադրական դատարան և այնտեղ իր մարդը ունենալ, հա, դա չի նշանակում։ Վահե Գրիգորյան, եթե ընտրվի, լինելու է անկախ սահմանադրական դատարանի նախագահ։ Ես վստահ եմ անդամ, դատավոր, իսկ յուրաքանչյուր դատավոր կարող է լինել նաև նախագահ, այդպես ասենք, ընտրվելը հավանական չի նշանակում մեր մարդը ընտեղ ունենալ։ Խորհրդարանը շարունակել է քարորյայի աշխատանքը։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Նարինե Թուխիկյանը ներկայացրել է մանդատից հրաժարվելու դիմում։ Օրակարգում է եղել տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամի թեկնածուների ընտրության հարցը։ Փակ գաղտնի քվեարկությամբ ընտրվել է 4 թեկնածու առաջադրված 5-ից։ Խորհրդարանը քննարկել է պետական տուրքի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը երկրորդ ընթերցմամբ, որով նախատեսվում է ներկրվող ցեմենտի 1 տոննայի դիմաց սահմանել ոչ թե 22000, այլ 14000 դրամ։ Նիստի ընթացքում բուրըն բանավեճ է տեղի ունեցել իմ քայլի խմբակցության պատգամավոր Համազաս Դանիելյանի և Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի միջև, Վոլոդյա Հովսեփյանն է պատմում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Նարինե Խաչատուրյանը ներկայացրել է մանդատից հրաժարվելու դիմում։ Նիստն սկսվեց օրվա հայտարարությամբ, ապա օրեն ստիրն ընդունեց նախորդ օրը քննարկած մի շարք նախագծեր։ Շարունակվեց նաև ՏՄՊՊՀ անդամի թեկնածուների ընտրության քննարկումը։ Այս հարցի քննարկման ժամանակ թեմայից դուրս բուրըն բանավեճ տեղի ունեցավ իմ քայլը խմբակցության պատգամավոր Համազաս Դանիելյանի և Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի միջև։ Մարուկյանը պնդում է, որ իշխանության ներկայացուցիչները չպետք է ներկայացված լինեն բուհերի կառավարման խորհուրդներում։ Ինչ կմնա կլասիկ պատգամավորից, եթե այդ պատգամավորը կլասը գցի և կլասը վերանա, տակ ինչ կմնա։ Ես այստեղ բերել եմ մի բաժակ մածուն, քանի որ դուք սիրում եք պերֆորմանսներ, կոստյում և այլն, ես սրանով ձեզ կոչ եմ անում այս աշխատանքային միջավայրը չթունավորել։ Լուսավոր Հայաստան պատգամավորական խմբակցության անունից ձայնի խնդրում պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Էլ գիտեիք, պարոն Մարուկյան, որ սենց ալնելու։ Ես հասկանում եմ, որ գայթակղությունը մեծ է ձեր իմ հաշվին ինքնահաստատվելու և իմ հաշվին հայտնի դառնալու։ Որովհետև հայտնի բան կա, ասում ես, խփում ես հայտնի մարդուն, տենց իր հաշվին սկսում ես կայանալ բան։ Բայց մենք դա անգամ դա չենք ձեզ թույլ տալու։ Ձեր ելույթի մեջ 67 անգամ պարոն Մարուկյան նշելով, դուք դեռ երկար տարիներ պետք է աշխատեք, որ այդ կլասիկի մակարդակին հասնեք։
ДМППХ անդամի համար վարչապետի առաջարկած թեկնածուներից է Դավիթ Հովանեսյանը, թեկնածուները ներկայացրեցին իրենց ծրագրերը, պատասխանեցին պատգամավորների հարցերին։ Կան առևտրային ցանցեր, որոնք միաժամանակ հանդիսանում են նաև ներմուծող կամ արտադրող։ Եվ այս առևտրային ցանցերը իրենց ապրանքները տրամադրում են նաև մանրածախ առևտրի օբյեկտներին։ Եվ երբեմն կան ապրանքներ, որ այդ խանութները չեն կարող գնել այլ ներմուծողից կամ արտադրողից։ Եվ ստեղծվում է հետևյալ իրավիճակը, որ օրինակ այն առևտրային ցանցեր, ովքեր ներմուծում են և արտադրում են, այդ ապրանքը իրենց մոտ վաճառում են ավելի էժան, քան այն մարդիկ, ովքեր գնում են և վաճառում են իրենց փոքր խանութներում։ Սա ստեղծում է հակամրցակցային խնդիր, և ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, արդյոք այս խնդիրը ունի լուծում, և ինչպես եք դուք տեսնում այս լուծումը։ Կարծում եմ կարելի է նաև կիրառել միջազգային այս փորձը, ուղղակի առևտրային ցանցերին արգելել իրենք իսկ ներկրում իրականացնել, նույն ընկերությունով, որով իրականացնում են առևտրային ցանցը, կամ իրականացնել արտադրություն, որով և իրականացնում են առևտրային ցանցի գործունեությունը։ Մյուս թեկնածուն, որի առաջադրվելու առաջարկը կրկին վարչապետից է, Տիգրան Մարկոսյանն է։ Կարևորում է մշտադիտարկման համակարգի ներդրումը, որը միտված կլինի օրենսդրության և իրավակիրար պրակտիկայի համապարփակ և շարունակական ուսումնասիրությանը, դրա հիման վրա ոլորտում առկա խնդիրների վերհանմանը և դրանց լուծման համար առաջարկությունը, այդ թվում իրավական ակտերի նախագծերի տեսքով մշակմանը և քաղաքականություն մշակող մարմնի ներկայացմանը։ Կեսօրն անց սկսվեց տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամների թեկնածուների փակ գաղտնիք վիարկությունը, այնուհետև օրենսդիրը քննարկեց նաև կառավարության ներկայացրած քրեակատարողական օրենսգրքում փոփոխությունների նախագիծը երկրորդ ընթերցմամբ։ Փոփոխությունը, որ առաջարկել ենք և հանձնաժողովում հավանության է արժանացել, կապված է ՑՄ ազատազրկման դատապարտված անձանց պայմանական վաղակետ ազատվելու և նրանց հասարակություն վերադարձնելու ավելի սահուն կարգավորումներ նախատեսելու նպատակետ, 20 տարին փակից կիսապակ տեղափոխել ու դարձնել 15, կիսապակից կիսաբաց 25 տարին գործող տեղափոխել դարձնել 18 տարի և նախատեսել կարգավորում 20 տարի պատիժը կրելուց հետո բաց տիպի քրեակատարողական հիմնարկ տեղափոխելու համար։ Երկրորդ ընթերցումով ներկայացվեց նաև պետական Տուրքի մասին օրենքում փոփոխությունների ԱՄԿ-հարույց նախագիծը։ Կառավարությունը հիշեցնենք, առաջարկում է ներկրվող ցեմենտի վրա սահմանել ոչ թե 22,000, այլ 14,000 դրամ հարկ, 1 տոննայի դիմաց ցեմենտի հումքը չհարկել։ Մենք նորից դիտարկեցինք այն բոլոր տվյալները, որոնք վերաբերում էին տեղական արտադրողների ծախսերին, իսկ դրանք վկայում էին, որ 1 կիլոգրամ ցեմենտի ինքնարժեքը վերջին թարմացված տվյալներով մոտավորապես 7-8 դրամով ավելի ցածր է, քան նախնական տվյալների պատկերն էր, եկանկային եզրակացության, որ Տուրքի չափը պետք է սահմանել ոչ թե 22,000 դրամ, այլ 14,000 դրամ։ Հարցի վերաբերյալ պատգամավորները հայտնեցին իրենց դիրքորոշումը։ Բարգավաճ Հայաստանը նախ չմասնակցեց աշխատանքային քննարկմանը ցեմենտի մասով, ավելորդ չարկումներից խուսափելու համար։ Մենք են բոլոր խնդիրները, ռիսկերը, պրոբլեմները, աշխատատեղերի հետ կապված հետագայում են հարցերը, որ առաջանալու են, մենք այդ ամեն ինչի մասին բարձրաձայնել ենք, զգուշացրել ենք, եւս մեկ անգամ ցանկանում եմ վերահաստատել մեր մոտեցումը, մենք կողմ ենք քվեարկելու եւ կառավարության եւ իմ քայլը Դաշինքի համատեղ այս պրոյեկտին, բայց պատասխանատվությունը ամբողջ ծավալով կրելու եք դուք։ Անկեղծ ասած, ինձ համար ցավով պետք է ասեմ, որ պարոն Խաչատրյան գնացիք հարցի լուծման վատագույն տարբերակով, եթե չասեմ ոչ պրոֆեսիոնալ։ Դուք փաստացի մրցակցությունը խաթարելու ճանապարով գնացիք, փոխարենը աջակցելու տեղական արտադրողին, աջակցման ճանապարով հենց գնալու, արտոնություն տրամադրելու և հնարավորություն տալու դառնալու մրցունակ այո թեկուզ որոշակի ժամանակով, բայց արտոնության միջոցով, այլ ոչ թե մրցակցությունը խաթարելու միջոցով։ Լուսավոր Հայաստանն առաջարկում է երկրորդ ընթերցման փոփոխել և լրացնել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը։ Համաձայն նախագծի տեսնեմ, վարչական տուգանք է նախատեսվում այն անձանց համար, ովքեր առանց կենտրոնական բանկի լիցենզիայի և այս պարագայում հստակեցրել ենք, թե լիցենզավորող մարմինը որն է, իրականացնում են վարկերի տրամադրման գովազդներ, ինչը վերջին շրջանում լուրջ խնդիր է հանդիսանում հասարակության համար, երբ բազմաթիվ անհատներ և ընկերություններ առաջարկում են վարկային ծառայություններ, փաստացիորեն չհանդիսանալով առարկայական այդ ծառայությունները տրամադրողներ, և այլ միջնորդավճարներ են գանձում մարդկանցից, ուղորդում տարբեր բանկեր, վարկային կազմակերպություններ, չմատուցելով ֆինանսական որևէ տեսակի ծառայություն։ Բարգավաճ Հայաստանը միանշանակ կողմ է քվեարկելու, որովհետև շատ տեղին և լուծման
Նիստի ընթացքում հաշվի շանձնաժողովը ներկայացրեց ՏՄՊՊՀ անդամի տեխնացուների քվեարկության արդյունքները։ Առաջադրված 5 տեխնացուից 4-ը դարձան հակամոնոպոլ մարմնի անդամ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամներ են ընտրվել Հայկ Կարապետյանը, Վահե Չիբուխչյանը, Արեն Դանելյանը, Տիգրան Մարկոսյանը, Դավիթ Հովանեսյանը չի ընտրվել։ Խորհրդարանն այս պահին շարունակում է քարորիայի աշխատանքը։ Վոլոդիա Հովսեփյան, Ալեքսանդր Կիրոյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը խորհրդարանում պատասխանել է լրագրողների հարցերին։ Նրանք մասնավորապես հետաքրքրվել են ցեմենտի գործարանի շուրջ ստեղծված իրավիճակից, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների երեկվա հայտարարությունից և հանրային հնչեղություն ունեցող այլ հարցերից։ Ցեմենտի գործարանի խնդիրը ինչ եղավ։ Քանի որ դա ոլորտի խնդիր էր, ոչ թե անձնական շահի, դրա համար մենք հայտարարել ենք մեր խմբակցության, որ մենք չենք խառնվելու, հանձնաժողովը ոնց որոշում կայացեց, իմ քայլի որոշումը մենք ընդունելու ենք եւ համապատասխան ոնց իրենք ընտրություն կատարեն, այնպես էլ մենք ենք կատարելու, բայց իրենց պատասխանատվությամբ։ Աշխատակիցների դուրս մնալու խնդիր լինելու է, իհարկե։ Ես ուզում եմ ասել, ես որպես սեփականատեր, դրա համար ես չեմ խառնվելու, հանձնել եմ կառավարման, թող կառավարումը կորոշի դեն ոնց է ձեռնատու հիմնական գործարանի շահերը պահելու համար։ Ես միշտ իմ ժողովրդի կողքին լինելով, գնալով, ասելով, որ լիարժեք կարողանանք որպես ծոր քաղաքական կուսակցության ղեկավար լիարժեք օրինակ ծառայեմ, վնաս կրեմ, լավ լինելու համար, բոլորը հակառակ են հասկանում, անկալում, դրա համար ես ասում եմ, մարդիկ 3 օր անձրևի տակ մնալով ցանկություն ունեցել Ծառուկյանին տեսնել, բոլորը ցանկացել են փողոց փակեն, գան հասնեն կառավարություն, խորտան, ասեմ չի կարելի, մի հոգի թողա։ Ես դրա համար էլ նայելով, եթե դա խոսակցություն, ասեմ մենք քվեարկությունը կատարել ենք, ոչ որ իմ քայլը կատարի, բայց պատասխանատվությունը լինելու է համապատասխան իրենց վրա։ Ծառուկյան, կրճատվելու արտադրություն, աշխատու Դա դուք կարող եք հարցնել, ասենք թե ես նայելով ձեր պահվածքի, ձեր հարցերից, ես սեփականատեր եմ, հանձնել եմ կառավարման, կառավարիչներին կարող եք հանձնել, գործանի տնօրենին, նրանք լիարժեք ձեզ կպատասխանեն։ Պարոն Ծառուկյան, լրագրողական կազմակերպությունը հայտարարությամբ են երեք հանդես եկել, ձեր օրինակներն էին մեջը վերել, որ լրագրողին հետ ոչ սիրալից էի գսպես։ Ինչ եմ արել։ Լրագրողի հարցերին ոչ էսպես մի քիչ, չգիտեմ, կոպիտ էի երևի պատասխանել, նաև այդ օրինակը կար, կոչ են անում կորոպտություն դրսևորել լրագրողի։ Ուրեմն կոչարողները առաջինը թող իրենք իրենց լրագրողներին կարգ իրավիրեն, որ կարողանա լրագրողը, որը լիարժեք հարգարժան մարդուն, հարցը տալուց, ոչ թե ես խուսափում եմ հարցերից, բայց լրագրողը պետք է հասկանա տվյալ հարցը, որ ինքը վիրավորական դիմում է մարդին, ես դեռ ինքն վրա զարմանում եմ, ոնց իրեն այդքան կոռեկտ ես պատասխանեցի, ոնց կարելի է մարդը առավոտից իրիկուն անում է, օգնում է, որը ցույց են տալի, որը ցույց չեն տալի, որը հազարավոր մարդիկ դիմելով, ես ոչ թե ձևի համար, այլ որպես մարդ, որ սիրում եմ իմ երկիրն, իմ ժողովրդին, ուզում եմ օգտակար լինեմ, պիտանի լինեմ, եթե Աստված ինձ հնարավորություն է տվել, լիարժեք պետք է ճիշտ օգտագործեմ, ու նա առանց անհարմար զգալու, ինձ վիրավորելով, անհիմն, որի համար ինքը պետք է պատասխան տա։ Պարոն Ծառուկյան, դուք պարբերաբար եք այդպես բռնկում լրագրողներին։ Ոչ, ձեր անունը ո՞նց է։ Դե ո՞նց է ձեր անունը։ Ռոզա, Ռոզա ջան, նորից եմ ասում, եթե դու ինձ հիմա հարց ես տալի, ես բռնկվել ոնց է, ոնց որ, որտեվ երբ գալիս եմ 5-ը հարց ունեք, դուք հարցը չեք տալի, Քոչարյանից, Սերժից, չգիտեմ արդեն մարտի 1-ից, լավ անարմը չես որ եկա տնտեսությունը, հզոր, հեղափոխությունը էլ է, ժողովրդը սպասելիք ունի, որ ինչ-որ մի լավ բան պետք է լինի, տնտեսություն ասեք, հարկային դաշտ ասեք, չգիտեմ ինչ-որ մի բան, ներդրումներ ասեք, սպորտ ասեք, մի բան ասեք, ոչ մի բան չեք ասում, հենց գալիս եմ, այդ հարցը մարդա չէ, լիարժեք ասենք, ես ուզում եմ, որ ցանկացած մեր տեսակետը, մեր մոտեցումը, մեր առաջարկը, ինչ պետք է ասենք, որ ժողովրդին ոգևորենք, որ մի լավ քայլ են կատարելու, որ իրանք հույսով հավատով սպասում են, մարդիկ այսօր չեն կարողանում ապրել, մարդիկ վարկերի տակ ճռում են, չգիտեն վաղը փողոցում կմնան, ինչ կանեն, փոխանակ այդ խնդիրները քննարկենք, ասենք, դա ճիշտ լուծումներն առաջարկենք, հա մեկը թող դրանից ավելի լավ առաջարկի, խնդիր չկա, մենք կողմնակից ենք, մենք այս երկում ապրել ենք, ապրում ենք, ապրելու ենք, ուզում ենք լավ բան անենք, ամբողջ աշխարհին հավաքում բերում եմ ստե, որ մարդիկ մեր երկում փող դնեն, վստահություն լինի, հավատ լինի, ձեր ցավը տանեմ, դուք չեք տեսնում ես ինչ եմ ուզում անեմ։ Պարոն Ծառուկյան, երբ Բաքվում Մինսկի խմբի համանախագահ
հաղորդները հանդիպել են նաև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանի համայնքի ներկայացուցիչների հետ, մտահոգություն կա այս մասով։ Թող քննարկենք, տեսնենք, ասենք թե ինչ պայմաններով են, եթե ոնց է, ինչա դա ասենք նորից եմ ասում, այսօր Ղարաբաղի հարցը մեր համար դա լուծված է, փակված արդեն, դա 30 տարի որպես անկախ պետություն, ժողովուրդը Արցախի հարցը, դա կարգավորն է, մնացից հետո բանակցային հարցերը, որը դա ասենք թե այսօր կնայվի, թե ինչ պայմանով են, ինչ են ուզում, ոնց են ուզում, մենք այսօր մեր խնդիրը հիմնականում, որ մենք կարգավորել ենք, մեզ պետք է միջազգային ճանաչում, 25-30 տարի անկախ պետությունը ասենք թե դա իրավասության մեջ է, հիմա ազգային ժողովի նախագահ, երկրի նախագահ, քննարկեն ոնց որ պետք է այնպես էլ կանեն, դա մենք ոչ մի մտահոգություն չունենք, նորից եմ ասում, հիմնական ինչ որ պետք է արվել, արվել է, Ղարաբաղի ժողովուրդը իր պետության, անկախ պետության հարցերը լուծել է, միայն մնում է միջազգային ճանաչում կլինի, մնացած ազգային ժողովը, նախագահ, պատգամավորները քննարկեն, ոնց որ ձեռնատու է իրենց երկրին անկախ պետությանը, այնպես էլ կան, ինչ որ արդեն մտահոգություն չունենք։ Դուք ո՞վ եք վարչապետի քայլերից այս ուղղությամբ բանակցություններից, մասնավորապես նա նշում էր, որ պետք է Արցախը վերադառնա բանակցային սեղան, ընդհանուր առմամբ ինչպես է շատ լավ եմ վերաբերում, որ այո, Արցախը պետք է բանակցային, քանի որ ասենք թե Արցախը անկախ պետությունն է, իրենց խնդիրը կարգավորվել է, նրանք պետք է միշտ եղել են բանակցության մեջ, հիմա պետք է ավելի օֆիցիալ լինեն, ու այդ հիմնական խնդիրը նորից եմ ասում, լուծված է, միայն պետք է միջազգային ճանաչում։ Շնորհակալություն։ 2016 թվականի ապրիլին ծավալված ռազմական գործողությունների հանգամանքներն ուսումնասիրելու համար ազգային ժողովում ստեղծվել է քննիչ հանձնաժողով, հայտարարել է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Հանձնաժողովը ստեղծվել է 47 պատգամավորի ստորագրության հիման վրա։ Քննիչ հանձնաժողովի լիազորություններն իրականացնելու է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովը։ Օրվա երկրորդ կեսին խորհրդարանը քննարկել է բուքմեյքերական ընկերություններին վերաբերող նախագիծը։ Վիճակախաղերի մասին օրենքում փոփոխություններ նախատեսող օրինագծի դրույթներն ընդունման դեպքում ուժի մեջ են մտնելու 2020 թվականին։ Նիստն ավարտվել է Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացրած գյուղացների համար հարկերի թեթևացում սահմանող նախագծի քննարկմամբ։ Բուքմեյքերական գրասենյակների գործունեությունն արգելելու օրինագիծը երկար քննարկումներից հետո ազգային ժողովի մեծ օրակարգում է։ Այն սահմանում է, որ բուքմեյքերական գրասենյակները փակվում են, գործելու են միայն այնտեղ, որտեղ հիմա խաղատներն են՝ Ծաղկաձորում, Սևանում, Ջերմուկում, Մեղրիում։ Համայնքները ընտրվել են զբոսաշրջության և հանգստի անցկացման ուղղվածության ունենալու սկզբունքով, իսկ Մեղրիի դեպքում սահմանամերձ համայնք հանդիսանալու չափորոշիչով։ Օրենքը գործելու է 1.5 տարի հետո 2020-ի նոյեմբերից, այն չի վերաբերելու գազալցակայանների խաղային ապարատներին։ Ալեն Սիմոնյանը պնդում էր, որ Բաղրամյան փողոցը փակած ցուցարարներին մոլորության մեջ էին գցել։ Այն կազմակերպությունը, որը որ կազմակերպել էր այդ միջոցառումը, հետապնդում էր նեղ մի քանի հոգու վերաբերվող շա, իսկ հրավիրվել էին մարդիկ, որոնք որ որևիցե կերպ մի մասը նույնիսկ չեն աշխատում այդ կազմակերպության մեջ։ Օրենքն արգելելու է մինչև 21 տարեկաների մուտքը խաղասրահներ։ Կառավարությունը նախագծին 2 անգամ տվել է դրական եզրակացություն։ Եղել են առաջարկներ համ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Դալակյան Արտուրի կողմից, ինչպես նաև Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Արկադի Խաչատրյանի կողմից, նրանք բոլորը ընդունվել են և առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ այդ առաջարկները նույնպես կներգրավեն։ Վերջին շրջանում նաև հատկապես բողոքներ են հնչում, որ աշխատատեղեր են փակվելու, նոր աշխատատեղեր չեն ստեղծվում և այլս։ Այս օրենքի նախագծի ընդունման պարագայում ունենանք աշխատատեղերի կորուստ։ Նախագծի հեղինակը տեղեկացնում է, որ փոփոխության հետևանքով 700 աշխատող է գործը կորցնելու։ Ընդհանուր առմամբ Հայաստանում կա 63,000 խաղացող։ Արդյոք հարցրել եք այդ 4 բնակավայրերի բնակիչներին, թե արդյոք ցանկանում են, որ խաղերն այնտեղ կազմակերպվեն։ Հետաքրքրվում է ԲՀԿ կամ պատգամավորը։ Մտածենք, որ այդ տեղի բնակիչները, հա, չօգտվեն, որովհետև մի տեղ մենք աշկելում ենք, իսկ մյուս տեղը թույլատրում ենք։ Խնդիրը այն է, որ մենք առաջինը վերահսկենք բոլոր առումներով, թե անչափահասների, թե նիսյա հասկացողության առումով։ Խաղադրույքների 83%-ը դրանք կատարվում են օնլայն դերույթում, այսինքն միայն կանխիկը փակելով մենք կարողանում ենք այս չարիքի ընդամենը 16%-ի դեմը առնել։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ազգային ժողով է ներկայացրել նախագիծ, որով առաջարկում է տնամերձ և գյուղատնտեսական նշանակության այլ հողատարածքները ազատել տվյալ տարվա հողահարկից, եթե այդ տարվա ընթացքում դրանք կարկտի, երաշտի կամ նման այլ պատճառներով կորցրել են բերքի 50%-ից ավելին։
իրոք, որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսական հեղափոխություն արձանագրելու ցանկությունը և միտումը և իրական գործնական քայլեր անելու ցանկությունը, մենք այս նախաձեռնությամբ հանդես ենք եկել։ Գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետության մշակվող հողերի շուրջ 60% անմշակ են մնում, մի քանի պատճառներով, այդ թվում նաև այն հիմնախնդիրների հետ կապած, ինչի հետ կապած ես ներկայացրեցի։ Նախաձեռնության փորձելու են գյուղատնտեսության մեջ հեղափոխական քայլեր կատարել, հայտարարում է ազգային ժողովի փոխնախագահը։ Գյուղատնտեսական ապրանքները բավականին մեծ պահանջարկ ունեն, հատկապես ՅԱՏՄ շուկայում, և այս առումով մենք գտնում ենք իրոք, որ Հայաստանի Հանրապետությունում այս բարելավումը որպես քաղաքականություն մենք պետք է իրագործենք։ Արթուր Գրիգորյանը հարցնում է, թե ինչպիսի կարգավորումներ է տեսնում նախագծի հեղինակը գյուղատնտեսության ոլորտի ամբողջական կարգավորման համար։ Ըստ պատգամավորի, իդեալական մոդելը գյուղատնտեսության ապահովագրական համակարգի ներդրումն է։ Դուք ուսումնասիրել եք միջազգային փորձը, որևէ երկրում կա նմանատիպ արտոնություններ պետության կողմից, կա սուբսիդավորման ինչ-որ մի եղանակ, որ ձեր առաջարկին նման լինի։ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգիրքն ենք ուսումնասիրել, որտեղ արդեն 8 տարի է կիրառության մեջ նմանատիպ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես են եկել և հաջողությամբ այդ օրենքը գործում է, և այս վերջին տարիների ընթացքում ևս գյուղատնտեսությունը զարթոնք է ապրում։ Այդ հողատարածքները 50%-ով վնասվելու դեպքում պետք է հողի հարկից ազատվի։ Ուզեմ հասկանալ, այդ 50%-ը ո՞նց է հաշվարկվելու։ Չափման ձևերը վստահաբար ձեզ ասում եմ, մասնագետների հետ խորհրդակցելով գիտենք, որ կա և հնարավոր է վնասի չափը հաշվարկել։ Եկամուտ չունեցող քաղաքացուն ինչպես կարելի է հարկել, ասում է Վահե Էնֆիադյանը։ Միքայել Մելքումյանը նկատում է նախագիծը նախ գյուղացուն ուղված վերաբերմունք է պետության կողմից։ Անելանելի վիճակում գտնվող մեր գյուղաբնակ համակարգացները, որոնց օժանդակությունը, ուրեմն չգիտես գալու է, թե չի գալու, երբ է գալու, ոնց է գալու, այդ վիճակում գտնվող գյուղացու վիճակում պետությունը ժեստ է անում, ասում է ես քեզ վերաբերմունք ա, եւ պետք չի ստեղ տնտեսական արդյունավետություն հաշվարկել, ուղղակի վերաբերմունք, բարոյական, սոցիալական նշանակությունը, հարցը սենց ձևակերպեմ, պարոն Ֆաճան, որ սա ոչ ստանդարտ գործիք է, դուք կհամաձայնվեք, և մենք պետք կատանենք պետության վերաբերմունքի արձանագրում այնքան ժամանակ, մինչև պետությունը չի կարողացել կոնկրետ այդ օգնությունները կարգտահարության, ծրտահարության հասեական տա։ Մի բան արձանագրենք, որ պետությունը չի կարողանում դա անի, բայց գոնե այս փոքր բանը օրենքով անի։ 2016-ի ապրիլին ծավալված ռազմական գործողությունների հանգամանքներն ուսումնասիրելու համար ազգային ժողովում քննիչ հանձնաժողով է ստեղծվել։ Ապրիլյան իրադարձությունները կուսումնասիրի Անդրանիկ Քոչարյանի ղեկավարած հանձնաժողովը։ Քննիչ հանձնաժողովի լիազորությունները իրականացնի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը։ Արարատ Միրզոյանը հայտարարեց ևս մեկ քնիչ հանձնաժողովի ստեղծման մասին, այն ուսումնասիրելու է Արագածոտնի և Արմավիրի մարզերում ջրային կոմիտեի գործունեությունը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Արցախի ազգային անվտանգության քարտուղար Վիտալի Բալասանյանը հանդես է եկել հայտարարությամբ, որտեղ անդրադարձել է Հայաստան-Արցախ Սփյուռք եռամիասնության կարևորությանը։ Բալասանյանը որոշում է կայացրել հանդես գալ նախաձեռնությամբ և հայտարարել է հանուն Արցախի համազգային շարժման մեկնարկի մասին։ Նպատակն է միացյալ և հզոր Հայաստանի ստեղծումը հետևյալ խնդիրների լուծմամբ. Արցախի Հանրապետության միջազգային ճանաչում, Հայաստանի և Արցախի անվտանգության ամրապնդում, Սփյուռքի հետ գործակցության սերտացում և ազգային արժեքների պահպանություն։ Այսօր ես ներքին անհանգստությամբ եմ արձանագրում, որ ոչ բոլոր հասարակական քաղաքական ուժերը հեղինակություն վայելող անհատներն են գիտակցում հայկական պետականության շուրջ ստեղծված իրավիճակի լուրջությունը, դրանից բխող վտանգավոր հետևանքները։ Որոշ խմբեր և քաղաքական ուժեր, շարգելով մարդկանց հայրենասիրական զգացմունքները, առաջ են քաշում ժամանակավոր լոզունգներ, քողարկելով շահադիտական իրենց նպատակները, ինչը ես որակում եմ որպես անհանդուրժելի, հայության նպատակների տառին ու ոգուն անհարիր, ապազգային վտանգավոր երևույթ։ Ոստիկանությունը և ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել են Սամվել Բաբայանի գրասենյակի հրապարակած միջադեպի հանգամանքները։ Բերման է ենթարկվել 4 անձ, որոնցից 2-ը ձերբակալվել են։ Քննությամբ ձեռք բերված տվյալների համաձայն միջադեպը անձնային հարաբերությունների դաշտում է։ Ավելի ուշ հայտարարությամբ է արձագանքել Սամվել Բաբայանի գրասենյակը։ Նրանք կոչ են արել միջադեպի հետաքննությունը տանել ճիշտ ուղղությամբ, պնդելով, որ հարձակումը կրում է քաղաքական բնույթ։ Օրվա Քրեական քրոնիկոնի այս և մյուս նորությունները Հակոբ Գևորգյանի տեսաշարում։
Ոստիկանությունն ու ԱԱԾ-ն բացահայտել են Սամվել Բաբայանի գրասենյակի հրապարակած միջադեպի հանգամանքները, պարզվել են խուլիգանությունը կատարելու մեջ կասկածվող անձանց ինքնությունն ու գտնվելու վայրը։ Մայիսի 30-ին Երևանում հայտնաբերվել և կասկածանքով ոստիկանության Սևանի բաժին բերման են ենթարկվել Ալեքսեյ Բ-ն, Հայկ Մ-ն, Վրեժան և Ռոլանդան։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, զննվել է տուժող կողմի մեքենան, որի վրա հայտնաբերվել է կրակացի հետք։ Բերման ենթարկվածներից Ալեքսեյ Բ-ն ու Ռոլանդան ձերբակալվել են և գտնվում են ոստիկանության Սևանի բաժնի ձերբակալվածների պահման վայրում։ Քննությամբ ձեռք բերված տվյալների համաձայն միջադեպը անձնային հարաբերությունների դաշտում է, կատարվում է նախաքննություն։ Հայտարարությանն ավելի ուշ արձագանքել է Սամվել Բաբայանի գրասենյակը, հայտարարության մեջ ԱԱԾ-ին և ոստիկանությանը կոչ անելով միջադեպի հետաքննությունը տանել ճիշտ ուղությամբ։ Պաշտոնապես հայտարարում ենք, որ Սամվել Բաբայանը և իր կողմնակիցները որևէ խնդիրներ այն էլ կենցաղային մակարդակի չունեն մյուս կողմի հետ, նրանք նույնիսկ ծանոթ չեն, սա որևէ կենցաղային մակարդակի վեճ չէ, սա կրում է քաղաքական բնույթ, ուստի կոչ ենք անում իրավապահ մարմիններին հետամուտ լինել այս հանցագործության բացահայտմանը և փնտրել սրա հիմքերը ճիշտ ուղղությամբ։ 50-ից ավելի մարդիկ են ընդգրկված եղել այս հանցագործության մեջ, ուստի շրջանակը բավականին լայն է։ Գլխավոր դատախազությունում ուսումնասիրվել են Հայաստանի տարածքում առանձին իրավաբանական անձանց կարգավիճակներով գործող շահույթ չհետապնդող ջրօգտագործող ընկերությունների գործունեության ընթացքում արձանագրված չարաշահումների դեպքերի արդիվ հարուցված քրեական գործերը։ Պարզվել է, որ տարիներ շարունակ ՋՕՆ-ների մասնակցությամբ ձևավորվել և գործել են չարաշահումների կոռուպցիոն սխեմաներ։ 2016-18 թվականների ընթացքում մի քանի ՋՕՆ-ների տնօրեններ խախտել են բաժանորդների հետ կնքված ժրամատակարարման ծառայություններ մատուցելու վերաբերյալ պայմանագրերի ելակետ այն պահանջները, այնուհետև արհեստական եղանակով գոյացած ջրօգտագործողների պարտքերը մարելու և կարգտահարումների հետևանքով առաջացած վնասները վերականգնելու համար 2016-17 թվականների բյուջեից սուբսիդավորված ընկերությունների հաշվեկշռին մուտքագրված ֆինանսական միջոցները հաշվապահորեն ձևակերպել են որպես բաժանորդների անվամբ կուտակված պարտքի մարում, միևնույն ժամանակ նրանք վարձակալության և տարաբնույթ ծառայությունների ձեռքբերման վերաբերյալ ձևական պայմանագրեր են կնքել։ Այս չարաշահումների դեպքերով նախաքննության ընթացքում կատարված նախնական հաշվ կով պատճառված վնասը կազմել է 2,857,000,000 դրամ։ Քրեական գործերով նախաքննությունը շարունակվում է։ Ազգային անվտանգության ծառայության Կումայրիի բաժնի ձեռնարկած գործողությունների արդյունքում պարզվել է, որ Գյումրու համայնքապետարանի աշխատակազմի բաժնի պետ Մ.Ա.Ն. քաղաքի շենքերից մեկի բնակարանում ապօրինի շինարարություն կատարելու հանգամանքը պարզելուց հետո իրավախախտումը չարձանագրելու պատրվակով բնակարանի սեփականատիրոջից պահանջել ու Գյումրու համայնքապետարանի նույն բաժնի աշխատակից Սղ.Ա.Ի. օժանդակությամբ 2019 թվականի մարտի 24-ին ստացել է զգալի չափերի կաշառք, Մ.Ա.Ն. և Սղ.Ն. ձերբակալվել են։ Ոստիկանությունը ստուգումներ է իրականացրել մայրաքաղաքի Նորաբաց այգու բրոնզաձույլ արձանի վնասման դեպքի արդի։ Պարզվել է, որ պարբերաբար երեխաներ են խաղացել արձանի մոտ, բարձրացել վրան և հնարավոր է թևը կարող է վնասված լինել խաղացող երեխաների պատահական դիպչելու հետևանքով։ Արձանի մոտ խաղացող երեխաներին արձանագրել է նաև տարածքի տեսախցիկը, նրանց կողմից արձանը վնասելու դիտավորություն չի եղել։ Հակոբ Գևորքյան, Էպիկենտրոն։ Մարտական մեքենաների բաքերից դիզվառելիքի հափշտակության գործով մեղադրանք է առաջադրվել ավակ լեյտենանտին և պարտադիր ժամկետային երկուզին ծառայողի։ Ինչպես հայտնում են քնչական կոմիտեից, փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ այն զորամասի մարտկոցի ավակ սպա, ավակ լեյտենանտ Ա. Ղամբարյանը, ընդգրկված լինելով զորամասի պահակային ծառայության վերակարգում որպես պահակախմբի պետ, գողություն կատարելու նպատակով պարտադիր ժամկետային զինծառայողներ Ռ. Սարուխանյանի և Վ. Աբրահամյանի հետ մուտք է գործել զորամասի պահակակետ և շահելով պաշտոնեական դիրքը, պահակակետի ժամապահ ժամկետային զինծառայող Ռո Հովանիսյանին կարգադրել է չմիջամտել իրենց գործողություններին, որից հետո վերջինը հեռացել է։ Այնուհետև Ա. Ղամբարյանը, Ռ. Սարուխանյանը և Վ. Աբրահամյանը ապօրինի մուտք են գործել զորամասի մարտական մեքենաների համար որպես կայանատեղի օգտագործվող շինություններ, որտեղ 11 մարտական մեքենաների վառելիքի բաքերից գաղտնի հափշտակել են 240 լիտր դիզվառելիք։ Ա. Ղամբարյանին, Ռ. Սարուխանյանին և Վ. Աբրահամյանին առաջադրվել է մեղադրանք։ Ա. Ղամբարյանի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին, իսկ մյուսների նկատմամբ հրամանատարության հսկողությանը հանձնել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Խորհրդարանի դիմաց այսօր բողոքի ակցիային անցկացրել ահազանգ նախաձեռնության անդամները։ Նրանք պահանջել են չեղարկել հարկային օրենսգրքի փաթեթով առաջարկվող եկամտային հարկի համահարթեցումը։ Ակցիայի մասնակիցները նաև պահանջել են հանդիպում Իմ քայլը խմբակցության ղեկավարի հետ։ Լիլիթ Մակունցը հայտնել է, որ մինչև նախագծի ազգային ժողովի օրակարգ մտնելը կկազմակերպեն բովանդակային քննարկում, որին կհրավիրեն նաև նախաձեռնության անդամներին։ Համահարթեցում չի լինելու։ Ես մաղթում եմ Իգին Մակունցին։
Ահազանգ նախաձեռնության անդամների հերթական ահազանգը դեմ են եկամտային հարկի համահարթեցմանը, ցանկանում են իրենց մտահոգություններով 60 նամակն անձամբ փոխանցել իմ քայլը խմբակցության ղեկավարին, մինչև այդ բարձրաձայն ընթերցեցին նամակը։ Ներկայացված նախագիծն ամբողջովին հակասում է կառավարության ծրագրում ամրագրված ցածր եկամուտ ունեցողների եկամուտների արագաճի դրույթին եւ կառավարության հրճակած տնտեսական հեղափոխության գաղափարին։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին կառավարության ներկայացրած նախագծին։ Նախատեսվում է, որ այն կքննարկվի հունիսի 7-ին կայանալիք արտահերթ նիստում։ Քանի որ շուտով նախագիծն արտահերթ նիստով քննարկվելու ազգային ժողովում, ցանկանում ենք հավաստիանալ, որ իմ քայլը խմբակցության падգամավորները խաչատեյակ են նախագծի օրենքի ուժի ստանալու դեպքում սպասվող հետևանքներին եւ պատկերացնում են այն սոցիալական պայմանները, որում ապրում է մեր երկրի բնակչության մեծամասնությունը։ Ահազանգ նախաձեռնության անդամները իշխող իմ քայլը խմբակցության падգամավորներին կոչ արեցին նախագծին կողմ քվեարկելուց առաջ մտածել բնակչության մեծամասնությունը կազմող ցածր եկամուտ ունեցող քաղաքացիների շահերի պաշտպանության մասին։ Նրանք նաև հորդորեցին մասնագետների հետ քննարկելուց հետո ներկայացնել ներդրման ստվերի դեմ պայքարի եւ բարձր եկամուտների խրախուսման նախագիծ։ Այս պայդրության Բարգավաճ Հայաստան Կուսակցության եւ Լուսավոր Հայաստան Կուսակցության դիրքորոշումները, մոտեցումները մենք ընդունում ենք ու կիսում ենք իրանց, բավարարում է իրանց տված պատասխանները մեզ։ Դրա համար մենք եկել ենք ստեղ, իմ քայլը խմբակցությանն են կոչանում որիշնի։ Նախաձեռնության անդամները նամակը նամակների բաժնի աշխատակցին միջոցով փոխանցեցին Լիլիթ Մակունցին։ Այնուհետև նրանց հետ հանդիպելու եկավ տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը։ Նրան առաջին հերթին հետաքրքրում էր, ով է իրենց հասցեին վիրավորական արտահայտություններ արել։ Ինչի դեմ եք բողոքում, ինչ է ձեր չի գոհացնում։ Այն հարկի համապատասխան դրույթի։ Շատ լավ։ Իսկ եթե դա ձեզ չի գոհացնում, այսինքն դա արդյոք նշանակում է, որ վիրավորական արտահայտություններ կարելի է հնչեցնել։ Վիրավորն է վիրավորական կներեք։ Ինձ ասացին, որ վիրավորական արտահայտություն։ Ասացին, ինչ ասացին, պարոն։ Ասացին, որ Թունյան կներեք։ Հա, ինչ ասացին։ Ասացին, որ վիրավորական։ Չէ, կոնկրետ, մենք ասել ենք, եկել ենք։ Հա, չէ, ձեզ ինստումատը ճիշտ չեն տեղեկացրել, ընդհանրապես։ Բաբկեն Թունյանը վստահեցրեց, արտահերթ նիստում նախագիծը քննարկելիս հաշվի կառնեն փորձագետների կարծիքներն ու դեմ արտահայտողների հիմնավորումները, իսկ մինչև այդ ազգային ժողովում կլինի նաև մասնագիտական քննարկում։ Ավելի ուշ բողոքի ակցիայի մասնակիցների հետ հանդիպեց նաև Լիլիթ Մակունցը։ Համահարթեցման հետ կապված քաղաքականության առումով, թե նախընտրական քարոզարշավի ընթացքում է հնչեցվել, եւ թե դրանից հետո հանրային քննարկումներ եղել են։ Ես այս նամակը իհարկե կընթերցեմ եւ կփոխանցեմ համապատասխան հանձնաժողովին, որը բովանդակային առումով պատասխանատու է ձեր հնչեցրած հարցերի համար։ Մակունցը շեշտեց, ազգային ժողովում մեծամասնություն կազմող եւ իշխող կուսակցությունը քաջ գիտակցում է կայացրած ցանկացած որոշման պատասխանատվությունը։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Բաց հասարակությունների հիմնադրամի գրասենյակի դիմաց այսօր ակցիա իրականացրել նաև վետո շարժումը։ Քաղաքացիական ակտիվիստ Նարեկ Մալյանի գլխավորությամբ ակցիայի մասնակիցները նշել են, որ Սորոսի հիմնադրամի գործունեությունը վտանգում է Հայաստանը։ Այդ հիմնադրամը մեր երկրի քաղցկեղային ուռուցքն է, հայտարարել են ցուցարարները։ Նրանց եւ ոստիկանների միջև սկսել է քաշքշուկ։ Ինչ բացադրեք դե։ Սարո, ինչ է սա։ Սարոսի լարիսի պահը։ Մենք ոչ մեկ ոչ մեկի չենք պահում։ Ամենք ասական կարգ ենք։ Ածենք իրականացնում։ Ձերացան իրականացնում։ Իրականացնում ու մի բրտեք ոստիկան։ Չի բրտում։ Ես դուդում եմ։ Դուդում եք։ Անցնում եմ։ Ասում եմ չեք անցնելու։ Ոչ չեք անցնելու։ Ասում եմ։ Ես էլ ասում եմ։ Չեք անցնելու։ Ես էլ ասում եմ անցնել։ Արմավիր ջրակտոգործող ընկերության աշխատակիցներն ամիսներ շարունակ վարձատրություն չեն ստացել։ Չվճարված աշխատավարձի պարտքը հասնում է 100 միլիոն դրամի։ Իսկ պատճառն ըստ ընկերության տնօրենի պարտոնակատարի ընկերության հաշիվների վրա դրված արգելանքն է։ Ընկերության աշխատողներն այսօր արգելափակել են ջրային տնտեսության շենքը եւ պահանջել իրենց աշխատավարձը։ 41 գյուղ սպասարկող Արմավիր ջրօգտագործողների ընկերության աշխատակիցները ամիսներ շարունակ աշխատավարձ չեն ստացել։ Նրանք առավոտից արգելափակել էին ջրային տնտեսության շենքն ու պահանջում էին իրենց աշխատավարձը։ Տես տարի աշխատել ենք 2 ամիս, այս մարտը մեզի աշխատավարձ չի տալիս։ Մենք կանալները մաքրել պրծել ենք։ Պրտն ասում է հիմնակը կալանքի տակ է։ Ես մեղք ունեմ, որ դու կալանքի տակ ես։ Ինձ դատի են տվել, վարգի պատճառով։ Արմավիր ջրօգտագործողների ընկերության գործադիր տնօրենի պաշտոնակատարը հաստատում է, ընկերության հաշիվների վրա արգելանք է դրվել հարկային պարտավորությունները չկատարելու պատճառով։ Դրա համար էլ աշխատավարձը չեն տվել։ Ես աշխատանք եմ անցել ապրիլի 5-ից, մարտի 14-ից իշխան որ ես տեղակ եմ, մարտի 14-ից այդ արգելանքը դրված է։ Միջև այդ եղած հնարավորությունները օգտագործելով մոտ
վճարվել է որոշակի քանակի, հիմա նորից 3 չէ, մյուս օրը ամսի 10-ը, ամսի 29-ին դիմում ենք ներկայացել պետական եկամուտների կոմիտե, որ համապատասխան ժամանակացույց կազմվի, հաշիվը բացվի, որ կարողանանք շարունակել աշխատանքը, սպասարկել։ Ինչ որ մնում է, ինչ որ մենք սկսենք, կգնանք ու կսպասենք երկու շաբթին, մեր երկու շաբթին շատ բաղուցած է, մեր երկու շաբթին արդեն այսօրը։ Աշխատավարձի պարտքը տնօրենի պաշտոնակատարի խոսքով 100 միլիոն դրամ է։ Նա աշխատակիցներին խնդրեց թույլ տալ մտնել աշխատավայր, որպեսզի գյուղացիական տնտեսությունները չտուժեն, հաշվի առնելով ոռոգման սեզոնը և սպասվող շոքերը։ Ցուցարարները խոստացան համբերել ևս 2 օր։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Ուզբեկստանի մայրաքաղաք Տաշկենտում կայացել է ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի հերթական նիստը, որին մասնակցել է Վալերի Օսիպյանի գլխավորած պատվիրակությունը։ Հայաստանի ոստիկանության պետը հանդես է եկել ելույթով, որի ընթացքում ներկայացրել է համակարգում տեղի ունեցող բարեփոխումները առանցքային ձեռքբերում համարելով Հայաստանում համակարգային կոռուպցիայի վերացումը։ Վալերի Օսիպյանը նվաճում է համարել նաև հասարակություն, ոստիկանություն կապի ամրապնդումը կարևոր համարել առաջիկայում ներդրվելիք բարեկային ծառայության գործունեությունը։ Անդրադառնալով ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի և ոստիկանության մարմինների գործակցության ամրապնդման խնդիրներին, Վալերի Օսիպյանը առանձնացրել է կիբերհանցավորության, մարդկանց առևտրի անօրինական միգրացիայի, զենքի և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ոլորտները։ Նա ադրական է գնահատել փոխգործակցության արդյունքները հետախուզվող անձանց հայտնաբերման բնագավառում։ ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի հերթական նիստը կկայանա 2020 թվականին Երևանում։ Շարունակում ենք թողարկումը։ Գագիկ Զարուկյան բարեգործական հիմնադրամը հերթական խոշոր ամասշտաբ սոցիալական ակցիան է իրականացրել Արմավիրի մարզում։ Էջմիածին քաղաքի եւ հարակից համայնքների 300-ից ավելի անապահով ընտանիքների հատկացվել է սննդամթերք։ Նախաձեռնության պատասխանատուները վստահեցրել են, որ Գագիկ Զարուկյանի օժանդակությունը մարզում շարունակական է լինելու։ Հիմնադրամը անակնկալ է պատրաստել նաեւ երեխաների միջազգային օրվա արդիվ։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը ավանդույթի համաձայն կանգնած է սոցիալապես անապահով քաղաքացիների կողքին։ Խոշորամասշտաբ սոցիալական ակցիայի առանցքում հերթական անգամ Արմավիրի մարզն է։ Էջմիածին քաղաքի եւ հարակից համայնքների 300-ից ավելի ընտանիք բարեգործական հիմնադրամի կողմից մեծականակ սնունդ է ստանում։ Մենք հիմնադրամի կողմից ուրեմն բավականին մեծ աջակցություն ենք ստանում, քանի սա արդեն շարունակական է եւ մի քանի ուրեմն ուղություններով մենք կարողացել ենք ընդլայնվենք, վաղը մենք ուրեմն առաջի ծիսերնակն ենք մենք ուրեմն ճանապարհում դեպի Ղարաբաղ իրեն զինվորներին տեսնելու ցնողներին, ուրեմն եղել է այցելություն ուրեմն հայկական պատերազմի ուրեմն հաշմանդամներին, նաև հայկական պատերազմի մասնակիցների ընտանիքները, եղել է ուրեմն քարորյա մեր զոհված ազատամարտիկների ընտանիքները, եղել է աջակցություն հիմնադրամի կողմից, եղել է ուրեմն մեծ սպորտային ուրեմն միջոցառման հետ կապված նոր նախադրյալներ կա, որ մենք արդեն կազմակերպում ենք, ուրեմն ամսի 1-ի հետ կապված, մանուկների օրվա հետ կապված մեծ ուրեմն գեղեցիկ առողջության հետ կապված նախադրյալներ արդեն ունենք։ Շարունակական մեր գրասենյակը հնարավորություն է տալիս ժողովրդին այցելելու եւ ամեն մի ծրագրերի հետ ծանոթանալով իրենց ներկայությունը, նաեւ իրենց շնորհակալությունը Ծառուկյան հիմնադրամին անձամբ Գագիկ Ծառուկյանին հայտնելու։ Հաճելի անակնկալի շոյված քաղաքացիները նշում են, միշտ զգացել են Գագիկ Ծառուկյանի աջակցությունը։ Բարեգործական հիմնադրամը մշտապես իրենց կողքին է եղել, կյանքի ցանկացած փուլում իրենք մոռացության չեն մատնվել, հիշվել ու գնահատվել են իրենց հոգսկիսող Գագիկ Ծառուկյանի կողմից։ Աբրի Գագիկ Ծառուկյանը իր շնորհքով, իր ամեն ինչով, որ ժողովրդին միշտ աջակցել է, միշտ ինչ կարիքավոր անձանց ինքը օգնել է։ Քանի որ ունեն Գագիկ Ծառուկյանին, մենք մեզ ապահով ենք զգում։ Նման աջակցությունները մեզ ոգևորում են, ոգեշնչում են, որ անտեսված չենք նման կազմակերպությունների կողմից։ Ես շատ շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյանից, այդ հիմնադրամից, ինչքան ես դիմել եմ, ինձ օգնել են, մերժում չի եղել։ Լավ գործեր է արել, շատ-շատ գործեր է արել, սպորտը սմեններին շատ է օգնել, մեր Հայաստանի բնակիչներին շատ օգնություն է ցույց տվել։ Շատ գործերա, շատ գոհ ենք ու շնորհակալ։ Ծառուկյան հիմնադրամը միշտ էլ օգնություն եղել է, ես իմ գյուղի կողմից եկել եմ, ժողովրդին բերել եմ հիմնադրամը, միշտ էլ ստացել ենք, ալվրով են օգնել անցած տարիներին, պարարտանյութ են տվել շատ գյուղացիներին, թունաքիմիկատներով, ամեն ինչով։ Հայաստանի ամբողջ տարածքում պարբերաբար շարունակվող սոցիալական աջակցությունները քաղաքացիներին օգնում են դրական տրամադրվել վաղվա օրվա նկատմամբ։ Նրանք էլ նշում են, եթե չլիներ Գագիկ Ծառուկյանի օժանդակությունը, իրենց համար շատ ավելի դժվար կլիներ։ Որպես ազատամարտիկ քարորյա պատերազմի մասնակից, մենք շատ շնորհակալ ենք Գագիկ Ծառուկյանին, որ այդպիսի հիմնադրամ ունի,
որ մեր խեղճ ընտանիքներին օգնում է։ Ինքը շատ գործունյայա, շատ է օգնել ժողովրդին։ Մենք ով շնորհակալ ենք իրանից։ Շատ շատ շնորհակալություն ենք Ծաղուկյանին, իրան առողջություն, երկար տարիների կյանք, որ այսօր մեր նեղ մոմենտին, մեր կողքին է ինքը։ Շնորհակալ ենք իրանից, որ այդքան բարեգործությունը անում ժողովրդին դայակը կայնած։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի ներկայացուցիչները վստահեցնում են, նմանօրինակ նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Բարեգործական հիմնադրամը մշտապես պահպանելու է որթեգրած քաղաքականությունը, լինել այն մարդկանց կողքին, ովքեր ունեն դրա կարիքը։ Հակոբ Գևորքյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Պաշտպանության նախարարությունում աշխատանքային օրն այսօր սովորականից տարբերվել է։ Սկսած նախարարից մինչև թոշակի գնացած ու պատերազմով անցած մարդիկ մասնակցել են հունիսի 1-ին նվիրված միջոցառումներին։ Երեխաների պաշտպանության օրվա արթիվ նախարարության բակում տոնական եռուզեր էր, բարձր տրամադրություն։ Զինվորականների երեխաների օրը տոն դարձնելու համար մի քանի ժամ ուժային կառույց է ընդունել, ուրախացրել և հեքիաթային հուշերով երեխաներին տուն է ճանապարհել։ Ուժային նախարարությունը պաշարված է նախարարը շրջափակման մեջ։ Դավիթ Տոնոյանը ռազմագերու կարգավիճակում է, քանի դեռ երեխաները նրա հետ չեն լուսանկարվել։ Զինվորականների խստապահանջությունն ու համառությունը կոտրվում է, երբ տեսադաշտում նրանք են։ Ուղերձը միակն է ընտանիքը ամուր և մեր երեխաները երջանիկ։ Պաշտպանության նախարարության բակում տարին մեկ է նման տրամադրություն տիրում, երբ աշխատանքի են գալիս ապագա զինվորականներն ու ռազմական բժիշկները։ Հունիս 1-յան միջոցառումները նախարարություն են բերել զինվորականների, ազատամարտիկների ու հայրենիքի սահմանների պաշտպանության համար ընկածների երեխաներին։ Այստեղ մաման է աշխատում, թե պապան։ Իսկ քո մաման է պաշտպանում մեր սահմանները, թե պապան։ Պապան է զինվորական, թե մաման։ Պարզված այս փոքրիկի հայրն է զինվորական, մայրը տանն է ծառայում, մեկի մորաքույրը, մյուսի հորի եղբայրը, երրորդի պապիկը, համազգեստ կրող ընտանիքի անդամներից միայն մի բան են լսել այս փոքրիկները. Հայրենիքը սուրբ է, այն պաշտպանել է պարտականություն։ Զինվորները սա է կողքը կանգնած չեն թողում, թշնամիները հողը իրանց ձեռքը վերցնեն։ Զինվորները, ասենք, պաշտպանում են մեր սահմանները։ Զինվորները քաջ են, ուժեղ են, չեն վախում, միշտ դուխով են։ Զինվորները համ շատ քաջ են, համ շատ ուժեղ են և պաշտպանում են մեր հայրենիքը։ Ամենուր փուչիկներ, բարձր տրամադրություն, երկու պար, մուլթերոսներ ու զբոսանք կարգով, մի մեքենապաղպաղակ, այն ամենն ինչից ոգևորվում ու երջանկանում են բոլոր փոքրիկները։ Սա իմ բացառիկ դեպքն է, երբ նախարարության դռները բաց են շուրջ բոլորը գունավոր ու հեքիաթային։ Երեխաների պաշտպանության օրվան նվիրված միջոցառման ընթացքում նախարարության բակում նաև ընտանիքի գաղափարը խորհրդանշող հուշակոթող տեղադրվեց ու օծվեց։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Հունիսի 1-ին ընդառաջ մանկական քաղցկեղի և արյան հիվանդությունների կենտրոնում անց են կացվել տոնական միջոցառումներ քաղցկեղը հաղթահարած երեխաների մասնակցությամբ։ Մասնագետները նշել են, որ Հայաստանում մինչև 18 տարեկանների շրջանում քաղցկեղի տարեկան 100 դեպք է արձանագրվում, բուժվում է 65-70%-ը։ Քաղցկեղը հաղթահարած երեխաները մասնակցել են երաժշտական պարային տարբեր միջոցառումների։ Միջոցառումների համակազմակերպիչ ժպիտների քաղաք հիմնադրամի տնօրենը նշել է, որ այս պահին հիմնադրամն ունի մոտ 150 շահառու, որոնց ընդհանուր առմամբ տրամադրվել է 120-130 միլիոն դրամ։ Ցանկացած երեխա, որ մուտք է գործում այստեղ, անմիջապես ուղղորդվում է հիմնադրամ, եւ ցանկացած երեխա մինչեւ 25 տարեկանը, որը ունի քաղցկեղ կամ արյան հիվանդություն, դիմում են մեզ եւ երբևիցե չեն մերժվում, եթե կոպիտ ասած համապատասխանում են այդ երկու պահանջին։ Ֆերմերներն այսօր մեկ հարկի տակ են հավաքվել, քննարկել իրենց ուզող հարցերը։ Ֆերմերների կոնգրես համաժողովը հրավիրել է գյուղատնտեսական դաշինքը։ Հիմնական նպատակը աջակցությունն է գյուղատնտեսության կայուն զարգացմանը Հայաստանում ագրարային քաղաքականության բարելավման միջոցով։ Միջոցառմանը մասնակցել են մոտ 6 տասնյակ ֆերմերներ և կոոպերատիվների ներկայացուցիչներ Հայաստանի տարբեր մարզերից։ Երկխոսության հարթակի ստեղծում, տեղեկացվածության բարձրացում, գյուղատնտեսության առանցքային խնդիրների և դրանց լուծման ուղիների մասին։ Գյուղատնտեսական միությունը ֆերմերների կոնգրես համաժողովը հրավիրել, նպատակ ունի աջակցել գյուղատնտեսության կայուն զարգացմանը։ Երկրի բոլոր մարզերից հավաքվել են ֆերմերներ, իրենց խնդիրներն են ներկայացնում։ Իրացման հետ հիմա, որ մենք փոքր մեքենա չունենք, մի քիչ դժվարությունների հետակապած, հիմնականում գյուղում ենք վաճառում։ Այս երկու տարի նոր բերում են քաղաք, բայց դժվարա, որովհետև փճացող ապրանքը մարինան շուտ պետք իրացնես։ Որով մանչարի։ Հետո վարկային բաները շատ են թանկ։
Պետությունը ձգտում է գյուղատնտեսությունը վերածել եկամտի կայուն աղբյուրի։ Դրա համար կառավարությունը ցանկանում է ներդնել նոր մոտեցումներ, հավաստիացնում են գյուղատնտեսության ոլորտի պատասխանատուները։ Գլխավոր խնդիրներից մեկը սպառման շուկայի դիվերսիֆիկացումն է երեկողությամբ։ Ձգտում են գյուղատնտեսական հողերի օպտիմալ օգտագործման, մթերքով ապահովվածության մակարդակը հասցնելով 50%-ի, նվազեցնելով ռիսկերը, բարձրացնելով արտադրանքի որակը։ Մեծագույն խնդիրը, որ այսօր գյուղատնտեսական ոլորտում կա, դա գյուղատնտեսության ամենակարևոր ռեսուրսի հողի արդյունավետ օգտագործման խնդիրն է եւ գաղտնիք չէ, որ մեր հանրապետությունում գյուղատնտեսական վարելահողերի շուրջ 45%-ը չի օգտագործում, իսկ մնացած մասն էլ մասամբ ուրեմն արդյունավետ մասամբ ուղղակի միջին արդյունավետությամբ։ Միջոցառումն իրականացվում է Եվրամիության կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակում։ Հայաստանում միության ներկայացուցիչ Անդրեա Բաջիոլին հնարավորություն է ունեցել ուշի ուշով հետևելու մեր երկրում գյուղատնտեսության իրավիճակին։ Գյուղատնտեսությունը թե կառավարության, թե Եվրամիության համար առանձնատու կարևորություն ներկայացնող ոլորտ է։ Այն ավելի քան 30%-ով իր մասնաբաժինն ունի երկրի ՀՆԱ-ի մեջ։ Անկասկած գյուղատնտեսությունը առաջնահերթ կլինի նաև ապագայում։ Իդեպ գյուղատնտեսական միության փորձագիտական խումբը մշակել է առաջարկությունների փաթեթ, առաջարկվում է ներդնել գյուղատնտեսական վարկավորման սուբսիդավորում, հաշվի առնելով յուրաքանչյուր մարզի կլիմայական առանձնահատկությունները։ Ասմիկ Կոհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Այսօր Երևանում կայացել է ֆուտբոլի Եվրոպայի մինչև 19 տարեկանների առաջնության եզրափակիչ փուլի վիճակահանությունը, որին մասնակցել են նաև Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստներ Հենրիխ Մխիթարյանը և Մարկոս Պիզելին։ Թե որ հավաքականներն են բաժին հասել Հայաստանի ընտրանուն, կներկայացնի Արամ Մանուկյանը։ Ընդամենը 44 օր և Հայաստանն առաջին անգամ կընդունի միջև 19 տարեկանների Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլը։ Մեր ընտրանու մրցակիցներն արդեն հայտնի են։ Կարևոր այս ստուգատեսի վիճակահանությունը վստահված էր Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստներ Հենրիխ Մխիթարյանին և Մարկոս Պիզելին։ Վիճակահանության արդյունքում մեր 19 տարեկանների ընտրանին ընդգրկվեց ախմբում, որը կարելի է որակել նաև մահվան խումբ՝ Արթուր Ոսկանյանի սաներն ուժեղ են չափելու Պորտուգալիայի, Իտալիայի և Իսպանիայի ընտրանիների հետ։ Բեխմբում ընդգրկվել են Չեխիան, Իռլանդիան, Նորվեգիան և Ֆրանսիան։ Վիճակահանությունից հետո Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Արթուր Ոսկանյանը նշել է, որ իրենց շատ դժվար մրցակիցներ են բաժին հասել, բայց բոլորի հետ էլ արժանի պայքար են մղելու։ Մենք պատրաստվել ենք ու մենք ինքներս ֆուտբոլիստները գիտենք, որ ուժեղ հավաքականներ են լինելու ու վիճակահանությունը բերեց, հենց այդ ուժեղ ֆավորիտ թիմերը եղան մեր խմբում։ Ավելի լավ մեզ համար, ավելի շատ կտրամադրվենք, ավելի լավ խաղերի պատրաստենք ու հուսով եմ ամեն ինչ կանենք, որպիսի այդ խաղերում հաղթանակները լինեն։ Մրցաշարի ֆավորիտներից հավաքականի մարզիչն առանձնացնում է 3 թիմի։ Ֆավորիտները, ես կասեի, 3 թիմերն էին՝ Իտալիա, Պորտուգալիա, Իսպանիա, որոնց բոլորն էլ մեր խմբում են։ Ինձ նոր հարց տվեցին, ասեցին, ինչ եք կարծում, եթե խմբից դուրս գաք, ում հետ կուզեք հանդիպել կիսաեզրափակչում։ Ես նշեցի, եթե 3 թիմերին անցնում ենք, ով ուզում է թողա այդ ժամանակ էլի հաղթելվենք։ Հուլիսի 14-ից 27-ը կայանալիք մրցաշարի հանդիպումները կկայանան Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում, Բանանցի և Ավանի ակադեմիայի մարզադաշտերում, այն որ Հայաստանում իսկական ֆուտբոլային տոն է սպասվում, դրանում երկու կարծիք լինել չի կարող։ Մեզնից յուրաքանչյուրն էլ կարող է մասնակից լինել այս ֆուտբոլային տոնին և իհարկե աջակցել մեր հավաքականին։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։ Վիվասել MTS-ը և վայրի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը շահունակում են ուշադրության կենտրոնում պահել սահմանամերձ գյուղերը, լուծելով կենսական նշանակության հարցեր, թեթևացնելով գյուղացների հոգսը։ Գործընկեր կառույցները հերթական ծրագիրն իրականացրել են Վայոց ձորի մարզի սահմանամերձ Սերս գյուղում։ Էներգախնայող համակարգով լուսավորվող բնակավայրերի ցանկն ընդլայնվում է։ Էկոգյուղերի ցանցի զարգացման ծրագրում այս անգամ ընդգրկվել է Վայոց ձորի մարզի Սերս գյուղը։ Ծրագիրն իրականացնում են Վիվասել MTS-ն ու վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը։ Սերսին անծանոթ որևէ մեկը գիշերը գյուղ մտնելու համար պետք է կողմնորոշվի բնակավայրի միակ լուսարձակով։ Այն ամրացված է գյուղապետարանի շենքի պատին, հեռվից տեսանելի լինելու համար։ Մանավանդ երեկոյան ժամերին ուզում էի դուրս գայ, ինչ-որ մի տեղ գնայի ամուսնուս հետ, մութ էր, լույս չկար, ուր գնայինք, ստիպված կամ տուն էինք, կամ գնում էինք վայք, հիմնական է տեր, գյուղում, որ իր երեկոյան զբոսնես ինչ-որ մեկի հետ, հնարավոր չի։ Արջերը գյուղում ման են գալիս, վախենում էինք, տնամերձերը չենք կարողանում գիշերով ջրել, ջուրը քիչ է, ջրովի ջուրը, ջրելի ջուրը շատ է, քիչ չենք կարողանում ջրել, սահմանամերձ գյուղի, ամենից վախենում ենք։ Գյուղացիները պատմում են, որ բնակավայրը ստեղծման շատ հին պատմություն ունի։ Առաջին բնակիչներն այստեղ են գաղթել պատմական Հայաստանի Սալմաստ գավառից, չնայած որ իրենք ձգտում են ժամանակի հետ քայլել, բայց զարգացման տեմպերը շրջանցել են գյուղը։
Дюг мотнёх чанапара, мим кикункума, ми мя чанапара, асинг ва менчи вайкиш, потнома депи дюг. Мотномес негтерима асинг, эс дюга у амичапес гирасенья, гирасенья ки керишин мят люска, эс айрев, мел люслиш чунинг дюгум. Люсаворвачи, анараворчи вер дюг ида мичузене вет хартулупти, анараворчи. Վիվասել է ՄՏՍ-ի վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի աջակցությամբ ընթացիկ տարում կմեկնարկեն սպասված աշխատանքները։ Գյուղում կկառուցվի արտաքին լուսավորության էներգախնայող համակարգ, որի տնտեսական ու բնապահպանական արդյունավետության մասին գյուղացիները լավ գիտեն։ Նախատեսվում է լուսավորել գյուղի կենտրոնական փողոցները մոտ 1400 մետր տարածք, որի համար անհրաժեշտ կլինի տեղադրել սյուներ և 39 LED լուսարձակ։ Կլուծվի նաև երեկոյան ժամերին անվտանգ երթևեկելու և քայլելու խնդիրը։ Ներդրվող լուսավորման համակարգը համարվում է ամենաէներգախնայող միջոցն աշխարհում, որն էլ գյուղի համար կդառնա ֆինանսական ռեսուրսների խնայողության կարևոր ձեռքբերումներից մեկը։ Անի Օհանյան, Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվան ընթարաջ Բիլայնը տոն է կազմակերպել ընկերության աշխատակիցների երեխաների համար։ Փոքրիկները մասնակցել են հետաքրքիր և զվարճալի միջոցառումների։ Ավանդաբար ամսվա վերջին ուրբաթորը ընկերությունը երեխաներին հրավիրում է փոքրիկ տոնի։ Երեխաների պաշտպանության օրվան նվիրված տոնը ավելի պայծառ երանգներ է ստացել համեմվել զվարճալի և կրթական միջոցառումներով։ Բիլայնում ամսվա վերջին ուրբաթը երեխաների օրն է, հունիսի 1-ին ընթարաջ ընկերությունը մեծ տոն է կազմակերպել ընկերության աշխատակիցների երեխաների համար։ Գույններ, ժպիտներ, հետաքրքիր գիտափորձեր երեխաները մասնակցել են քիմիական, էլեկտրական տեսլա շոուների։ Բիլայն շատ սիրում է երեխաներին։ Ամեն ամսվա ուրբաթ օրը մեր աշխատակիցների երեխաները մեզ հյուր են գալիս, և յուրաքանչյուր նման ուրբաթ վերածվում է փոքրիկ տոնի։ Երեխաների պաշտպանության օրվան ընթարաջ մենք որոշեցինք այդ տոնն ավելի մեծ դարձնել և փոքրիկ հյուրերի համար բազմաթիվ զվարճալի ու կրթական միջոցառումներ պատրաստեցինք։ Միջոցառումներին երեխաներից ծնողներից բացի միացավ նաև Անդրեյ Պյատախինը, Հայաստանում Բիլայնի գլխավոր տնօրենն, ասում է, փոքրիկների երջանիկ դեմքերից կարելի է տեսնել, որ մայրիկի և հայրիկի աշխատավայր այցելությունը դրանք երկար կհիշեն։ Միջոցառումը ուղեկցվում է նորարարական տարերով։ Այսօրվա միջոցառումը մենք կազմակերպել ենք արդի նորարար ոգով և հնարավորություն ենք տվել մեր երեխաներին այս ուրախ ու տոնական տրամադրության շրջապատում, մթնոլորտում կատարել զանազան փոխցարկումներ և տեսնել իրենց համար աղօրյա իրերը նոր փոխակերպում։ Միջոցառումներից ոգևորված են ոչ միայն փոքրիկները, այլև ծնողները, դա նշանակում է, որ տոնը ստացված է, նկատում է Աշխեմ Պողոսյանը։ Երեխաների պաշտպանության օրվան նվիրված միջոցառմանը մասնակցել է ավելի քան 100 երեխա։ Իզաբելա Հովանիսյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Այսքանը, իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսեցին։